Պարոն Մանուկյան, գլուխդ պատով տվել ես դու։ Այլևս մի մտցրու, այլևս մի մտցրու, լսի, եթե ձեր ամեն սուտ խոսալու ժամանակ ասեի գլուխդ պատով տված նախադասությունը, գլուխ չէր մնա։ Ես ձեզ խնդրում եմ, տես, գալիս խոսում ես, ասում ես ներողություն չեք ուզում, խնդրեք, ասենք, ասել եմ, դուք շատ բաների չեմպիոն եք, նաև վիրավորանքներ և իրավիճակը լարելու չեմպիոն եք։ Ելույթ ես ունենում, մարդը արձագանքում, ասում է, գլուխդ պատով ես տվել դու։ Ես էլ ասում եմ, գլուխդ պատով տվել ես դու։ Տեսնում ենք արդեն։ Իմիջիայլոց, հերիք մի սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ։ Դե հետո ասեց, հա։ Գլուխները պատով եք տալիս, բոլորդ, ով որ կարա իրան թույլ տա, սպառնի։ Ով կարա սպառնա, գլուխը պատով ա տալի։ Լավ, հանգստացի թող խոսենք, 20 րոպե առանց էդ էլ վայրկյաններն էինք հաշվում, որ վերջը։ Տիկին Կյուրեղյան, չեմ լսում ձեզ ու փառք Աստծո։ Ուրեմն,